Կխնդրեմ նախ նշեք, թե ողբերգական ավտովթար հետևանքով քանիսն են այստեղ տեղափոխվել, ինչպես է գնահատվում այժմ նրանց վիճակը։ Ձեր նշած ավտովթարի պատճառով մեր հիվանդանոց առավոտյան 8:30 տեղափոխվել են 10 տուժածներ, որոնցից 6-ը գնացել են ռեանիմացիոն բաժին։ Եվ այսինքն գնահատվել է վիճակները ծանր։ 6-ից 3-ի վիճակը ծայրահեղ ծանր է, մնում դեռ պայմանավորված պոլիտրավմաներով հիմնականում և կանգրեային վնասվածքներ կամ կրծքավանդակի որևայնի շրջանի սալջարդներ։ Ունենք երկու հատ վիրահատվածից մեկը ծայրահեղ ծանր է, բայց մյուսը բավականին ստաբիլ է վիճակը։ Ծառայությունը ծայրահեղ ծանր ով վիրահատվել է, կանգրեային տրավմա եղել է։ Այսինքն ի սկզբանե ծայրահեղ ծանր եղել ու 3-ի վիճակը միայն Այո, 6-ի վիճակը ծանր, որից 3-ը ծայրահեղ ծանր։ 4-ը ամբուլատոր մեր անհետացգելի բուժօգնության սրահում օգնություն ստացավ, գնացել են։ Մյուս մասը, որոնց վիճակը նորմալ է գնահատվում, խոսել եք իրենց հետ, ասես ինչ են պատմում։ Չէ, ես բացի մեր բժշկական օգնություն ցուցաբերելով կազմակերպչական այլ աշխատանքներից կենցաղային կամ առողջության վթահի հետ կապված որևէ մանրամասներ չեմ ճշտել իրենց հետ։ Նույնիսկ չգիտեք, թե որտեղից են կոնկրետ քանի տարեկան մոտավոր։ Մոտավոր տարիքները գիտենք բոլորի, որ ամենաերիտասարդը 2004 թվականից ծնված է, ամենամեծը 63 թվականից ծնված, այսինքն միջին տարիքի մարդիկ են։ Ու երիտասարդ 17 տարեկան մեր երեխա ունենք։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվողները երիտասարդներ են։ Երիտասարդներից կա եւ մի հատ կին կա միջին տարիքի մոտ 30-40 երևի միջակայքում։ Երիտասարդները 17-20 տարեկան։ 17-ից մեկը ծանր է։ Այսինքն այն մյուսի վիճակն էլ, որոնք որ լավ են, երբ եք նախատեսում դուսկ։ Մենք լավ ունենք, բոլորը գնում են ռեանիմացիա, մեն 4-ը արդեն գնացել են։ 10-ը 4-ը արդեն գնացել են։ 6-ը դեռ ռեանիմացիոն բաժանում են, որոնք երկարատև բուժման կարիք ունեն։ Եթե դա աստված լավ ընթացք լինի։ Քիչ առաջ քնչական կոմիտեն հայտնել էր, որ 10-ը 17 այսպես վիրավոր է եղել, այսինքն մյուս 7-ը տեղափոխվել են այլ հիվանդանոց։ Ենթադրում եմ, չգիտեմ։ Դե, գցուն չունեմ, ես ցեզ կարող եմ ասել միայն մեր հիվանդանոց տեղափոխվածների մասով։